Ողջույն հայություն, ողջույն բոլոր նրանց, ովքեր սիրում են ծովափնյա բարձրակարգ ու բարձրորակ հանգիստը։ Մենք Հուրգադայում ենք և շարունակում ենք բացահայտել Sunrise հյուրանոցների ցանցը։ Եվ այսօր Եվ այսօր միասին ուսումնասիրելու ենք Sunrise Solara Aqua Park Resort հյուրանոցը։ Գնացինք։ Օդանավակայանից մեքենայով դեպի հյուրանոց հեռավորությունը կազմում է մոտ 25 կիլոմետր, իսկ տևողությունը 25-ից 30 րոպե։ Հինգաստղանի այս հյուրանոցը գտնվում է Հուրգադա քաղաքում, Կարմիր ծովի ափի առաջին գծում, Sunrise Alora հյուրանոցի հարևանությամբ։ Շարժվենք առաջ, հարգելիներս, և ցույց տանք ձեզ այստեղի համարները, և առաջի համարը, որը ցույց կտանք, Superior համարն է, Superior Pool view, որը Pool view։ նախատեսված է 3 մեծահասակի կամ 2 մեծ 2 երեխայի համար։ Ինչպես նաև այստեղ կարող է տեղավորվել 2 անձ։ Այո, առանձին 2 հոգի։ Այստեղ մուտքից աջ լոգարանն է, ինչպես տեսնում եք։ Այստեղ խնամքի համար կոսմետիկ միջոցներն են, ատամի մածուկի խոզանակով, թրաշվելու համար, սափրվելու համար նախատեսված ածել իր գելով, գլխի բախիլ և այլն, և այլն։ Տեսնում եք, այստեղ բոլոր պարագաները կան։ Եթե գաք, տեսնեք ինչ-որ մի բան այստեղ չկա, կարող եք ասել reception-ում և նրանք կմոտեցնեն ձեզ անվճար։ Այստեղ խոշորացնող հայելին է, մեծ հայելին է, տեսաք, ֆենը, որը ունի միջին հզորություն, այս հատվածում լոգախցիկն է, լոգախցիկը սովորական ցնցուղով է, սանտեխնիկան նույնպես մաքուր է, թեև ինչ-որ մարսվածություն կա, բայց կարելի ասել դա չի էլ երևում, մաքուր է ամեն ինչ այստեղ, վստահ կարող եմ ասել, սրբիչները, այստեղ նույնպես կան սրբիչներ, լոգանքի համար նախատեսված և լոգարանի դիմաց։ Եվ տեսնենք, թե զգեստապահարանում ինչ կա։ Զգեստապահարանում կան կախիչներ, դարակներ հավելյալ ներքևում նույնպես։ Զգեստապահարանի մյուս կողմում տեսնում եք հավելյալ բարձ ծածկոց և սեյֆ։ Ներքևում կան այսպիսի, ահա, դարակներ բացվող, փակվող։ Անցնենք առաջ և ցույց տանք ձեզ ննջարանը, մինչ այդ այստեղ ցույց տանք իրերը դնելու հատվածը, հողաթափերը, որոնք որակյալ են։ Ինձ միշտ թվացել է այս հողաթափերը երկուսն էլ աջ են կամ երկուսն էլ ձախ են միշտ լինում, բայց այս դեպքում նրանք տարբերվում են միանշանակ, որակյալ են, այսինքն դա նկատի ունեմ։ Իրերը դնելու հատված այստեղ հայելին է, որտեղ արտացոլվում է Մելինան։ Նաև ցույց տանք ձեզ king size մահճակալը, տվյալ համարը բաղկացած է king size մահճակալից, բացվող սոֆայից, որտեղ կարող է քնել կամ երկու երեխա, կամ մեկ մեծահասակ։ Այստեղ նույնպես կարող են քնել երկու մեծահասակ։ Անկողնային պարագաները մաքուր են այստեղ։ Այստեղ ունենք լուսավորվող հայելի, այսպիսի գեղեցիկ, շպարվելու հատված, բնականաբար իր դարակներով, ինչպես տեսնում եք։ Հեռուստացույցի հատվածն եք տեսնում։ Մինի բարի հատվածը, որտեղ կա թեյ, սուրճ, ջուր, բաժակներ, ներքևում սառնարանը, որտեղ կան զովացուցիչ ըմպելիքներ, որոնք անվճար են, Sunrise-ը թե 4 աստղի դեպքում, թե 5 աստղի դեպքում դրանք տրամադրում է անվճար։ Այստեղ կա երկու բազկաթոռ, սեղան և դուրս գանք պատշգամբ։ Ահա տեսնում եք պատշգամբում երկու աթոռ, հետաքրքիր տարբերվող և սեղան։ Ինչպես նաև այստեղից բացվում է աննկարագրելի տեսարան դեպի Կարմիր ծով, լողավազաններ և ակվապարկ։ Շարժվենք առաջ, հարգելիներս, և ցույց տանք ձեզ այստեղի ընտանեկան համարը, Family Bunk Bed, այդպես է այն կոչվում, անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Այստեղ մեզ մոտ մուտքից ձախ, ձեր կողմից ձախ, լոգարանն է, քիփիլիկ, այդ բառը շատ եմ սիրում, քիփիլիկ հարմարավետ, ամեն ինչ կա այստեղ, ատամի մածուկ, խոզանակ, դարձյալ գիտեք, սափրվելու համար նախատեսված ածել իր գելով, սպունգը մարմինը մաքրելու համար, լոգանքի համար նախատեսված, լվացարանը դարձյալ մաքուր, առանց որևիցե հերքի, տվյալ համարները նոր վերանորոգված են, թարմ է, մաքուր է այստեղ ամեն ինչ, հատակի սրբիչը, ոտքերի սրբիչը, այստեղ խոշորացնող հայելին է, որը լուսավորվում է, ձեռքի հեղուկ օճառ, լոսյոն, զուգարանը, Եվ մյուս հատվածում լոգա խցիկն է, սովորական ցնցուղով, մաքուր, առանց որևիցե հետքերի, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցները, մարմնի գել, շամպուն, արդեն գիտեք, այստեղ սրբիչներն են, չորանոցը։ Եվ անցնենք առաջ, այստեղ մուտքի մոտ, մուտքից աջ, ավելի ճիշտ կամ լոգարանի առջև գտնվում է զգեստապահարանը, որտեղ կան խալաթներ, կախիչներ, հողաթափեր, որոնք աջ ու ձախ կարող եք տարբերեք։ Ներքևում դարակներն են։ Եվ մյուս հատվածում ենթադրում եմ սեյֆն է։ Այո, ես ճիշտ էի։ Սեյֆը, դարձյալ կախիչներ, թելասեղ, կոշիկի շոր, տոպրակ կա այստեղ, գնացուցակը ծառայությունների, ռաժոկը և դարձյալ դարակներ։ Անցնենք առաջ, այստեղ ունենք հայելի, շպարվելու հատվածներ դարակներով գեղեցիկ բացվող և փակվող, TV հատվածը, մինի բարը, ինչպես գիտեք, անվճար է, այստեղ զովացուցիչ հյութերն են, գազավորված, ջուր։ Այստեղ ունենք bunk bed, մահճակալ, երկու երեխայի համար նախատեսված, համար ընդհանուր նախատեսված է երկու մեծ, երկու երեխա կամ երեք մեծ, մեկ երեխայի համար։ Այստեղ king size մահճակալն է, ասեմ որ համարը շատ մեծ չէ, բայց շատ հարմարավետ է։ Այստեղ ունենք նաև կշեռք, մոռացա ձեզ ցույց տամ, ունենք կշեռք և դուրս գանք պատշգամբ, պատշգամբում ունենք երկու աթոռ, սեղան, մոխրաման, land view կարելի է ասել կամ բակի հատված հյուրանոցի, այստեղից ճանխենամ է այստեղից երևում, ինչպես տեսնում եք, բայց այստեղից նաև մասամբ երևում է Կարմիր ծովը գեղեցիկ։ Շարժվում ենք առաջ և ցույց ենք տալիս ձեզ այստեղի Swim Up համարը, որը նախատեսված է երկու մեծ հասակի կամ երկու մեծ մեկ երեխայի համար։ Մուտքից ձախ անմիջապես տեսնում եք լոգա սենյակը, կրկին նույն կառուցվածքն են համարները, ֆենով, կոսմետիկ պարագաներով անհրաժեշտ, լվացարանով, այստեղ բաժակներ կան, ձեռքի հեղուկոճար, լասիոն, խոշորացնող հայելի, զուգարանի հատվածն է։ Այստեղ տեսնում եք սրբիչները և լոգա խցիկը, որտեղ բացակայում է տրոպիկական ցնցուղը, սովորական ցնցուղը։ Կա կոնդիցիոներ, շամպույն և մարմնի շողեր գել։ Այո։ Ցույց տանք ձեզ լոգանի դիմաց գտնվող զգեստապահարանը։ Ահա այսպիսի բացվող դռնով։ Սլայդ դռնով, այո։ Սեյֆը նոր է ամբողջովին, կոշիկի շոր, թելասեղ կա այստեղ նույնիսկ դարձյալ, ռաժոկը, տոպրակ, գնացուցակը, դարակները, որոնք բավականին տարողունակ են, խոր ձեր հագուստները ամբողջովին կարող եք տեղավորել այստեղ։ Մյուս կողմում կախիչները, խալաթներ կա այստեղ դարձյալ, հավելյալ ծածկոց։ Շարժվենք առաջ, ցույց տանք ավելի ճիշտ ձեզ ննջարանը։ Մինչ այդ ցույց տանք իրերը դնելու հատվածը այստեղ, ահա մի դարակ, իսկ ներքևում հողաթափերն են և կշեռքը։ Մինի բարի հատվածը, որտեղ թեյ սուրճի հավաքածուից բացի կա նաև սառնարան, որտեղ կան զովացուցիչ ըմպելիքներ։ Եվ այս բոլորը հիշեցնում ենք, որ անվճար է։ Այո։ TV-ն, ինչպես տեսնում եք, շպարվելու հատված է սա նաև իր աթոռով, դարակներով, ձեր կոսմետիկ միջոցները կարող եք դնել այստեղ։ King size մահճակալը, և այստեղ կարող է տեղավորվել ևս մեկ մահճակալ այս հատվածում երեխայի համար։ Այստեղ ունենք երկու բազկաթոռ, այսպիսի գեղեցիկ իր սեղանով։ Գեղեցիկ է այս հատվածն էլ ցույց տանք։ Նկարը, այո, գեղեցիկ է։ Եվ Swim Up համարի տեռասան, որտեղից ունեք առանձին մուտք դեպի լողավազան։ Տվյալ լողավազանները նախատեսված են տվյալ կատեգորիայի համարների համար։ Այն կիսվում է հանգստացողների միջև այսպիսի բաժանարար ճաղավանդակներով։ Եվ հավելյալ կա այստեղ երկու աթոռ իր սեղանով։ Երկու աթոռ, սեղան, մոխրաման։ Սոլարա հյուրանոցն ունի 4 à la carte ռեստորաններ՝ իտալական, եգիպտական, հնդկական եւ ասիական խոհանոցներով։ Սոլարա հյուրանոցի հյուրերը կարող են անվճար օգտվել Ալորա հյուրանոցի ցանկացած ծառայություններից՝ մարզասրահից, սպա սրահից, ակվապարկից, ռեստորաններից եւ այլն։ Դե իսկ մնացած ենթակառուցվածքներին ծանոթանալու համար կարող եք դիտել Sunrise Alora-ի info vlog-ը, որը գտնվում է նկարագրության բաժնում։